Այս միսը հաց, այս մեր բուրգերի միսը, այս սխմելու համար է, որ ծրավն ինչ էր ծա։ Առաջի միսը միշտ ես կպճասնը, երկրորդը նորմալ կստացվի։ Չորցել է։ Դարձել լրիվ կուլինարնի բլոգեր, լեկեք։ Այսօր եք ուզեմ բուրգեր սարքել։ Բուրգերի համար մեզի պետք է առաջինը պիտի միսը վերցվի, միսը ամենակարևորն է։ Դե։ Այս միսը։ Դե սուրից վերցրեմ մի ադամ անայցիկ, այս բրիոշ հացերից, երկու հատ վերցրել լավ, երկու հատ։ Միկրոֆոնի մեջ հուսամել շնչելս չի լսվի, գնաց բուրգերը, բուրգերի համար մեզի պետք է ինչ, բրիոշ հաց, այս հացը պետք չէ, պատասխանատվություն եմ վրաս վերցրել, եկուցվա մեր պերերիվի, այս սոուսն եմ վերցրել փորձելու համար, ինքը սուր քրիմ and onion, բան, սմետան ու սոխի համ։ Այս միսը կովի ես մասի վարշն է։ Բենց մի անդը հերիք է։ Սանգը բացելուց։ Մի ես ինչ գործողություններ ենեմ, կարող է տարօրինակ թվա։ Տարօրինակ է նաև իմ համար, որովհետև ես պրոստը YouTube-ի մեջ եմ տեսել։ Կուզում նախ այս բիբարները պատրաստեմ ես։ Այս խալապենյո հետը չեմ սխալվի։ Սկսենք պրոստը կդրտել։ Ուսս խարս լծենք վերամերջում, նայենք ինչ կստացվի։ Միսը բդի այսպես գունդ սարկենք ու ինքը բդի անի մոտավորապես 80-ից 100 գրամ, հետը չեմ սխալի 80 գրամը նորմալ է, 100-ը արդեն քիչ շատ է։ Դնենք։ Ալավը դուք պրոստը ստեղ նայեք։ Վերջինը 90, հեսը մեր մսը հնա, այս մեր բուրգերի միսը։ Մեզի ինչ է պետք ուրեմն, մեզի պետք է։ Այս մեր պանիրները, եթե չեմ սխալվի չիլի համով։ Այս մեր սոուսը, սուր քրիմ, այս կարելի արդեն միացնել։ Ըստ ձեզ ես ինչի համար է, չէ ճաշ չեմ էպե մեջը, ես սխմելու համար է, որ բուրգերի միսը սխմենք, սմաշենենք, սկլյոնք եմ պետք է ինչի համար, որ դնեմ ես տագը, սխմեմ չկպնի տագը միսը, ծրավն ինչ էր ծա, կաստրուլ կեն, ես ու կուխնին իրար էտ լավ չենք, բացենք հացը, կենենք աղ,
Կարելի արդեն միսը դնել։ Գնաց կինում։ Մի իշկան ուժում ենք սխմենք։ Շատ սխմի։ Աղ։ Եղեց։ Սմեշ բուրգերի առաջի միսը միշտ ես կփչացնեմ, երկրորդը նորմալ կստացվի։ Անցած անգամ առաջինը վառեցի, երկրորդը նորմալ եղավ, այս անգամ առաջինը շատ սխմեցի, բայց հավանաբար էլի նորմալ է անում։ Շորթը շատ վատ չէ վիճակը։ Պանիրը գնաց, չիլի։ Ալի։ Առաջի միսը։ Այս մեկը շատ լավ եղավ։ Այս առաջի մսից մեկ կուսոկ։ Չորցել է։ Ընկոմեն են, կլացան համի վրան բիբար։ Բիբարնը կփագենք պաներով, այն քիչ կստացվի։ Այս անգամ չվառենք, հանենք արդեն։ Ան քիչում ավելցնենք տաբասկոն։ Այսպես կփագենք։ Վաու։ Լավ, փորձենք։ Ժողովուրդ, սոուսի համըտ պես շատ չեմ առնի, բայց այս տաբասկոն ու այդ պաների տակի բիբարը շատ յուրահատուկ ունի։ Փորձեք սպես նայնել։ Այս խալապենյոն կերա կծու էր։ Եթե սիրեք կծու ուտելիք, շատ լավն էր, փորձեք այդ բիբարներով, կարևորը խալապենյո եղնի մեջը ու փորձեք բանով։ Տաբասկոն անպայման է, այս տաբասկոն շատ հետաքրքիր համք ուտի։ Իսկ այսօր իմ օրս պես անցավ։